as hard as you're looking. Get out! Մենք պահանջում ենք, որ իրենց ներկայացուցիչ դուրս գա, այն ինչի մասին մենք արդեն այստեղ խոսեցինք, իրենց անձամբ ասենք, ու բնականաբար ամենամեծ պահանջը, որ իրենցից գոնե որևէ մեկը, եթե անձամբ ներկայացուցիչը վախենում է գալ, կա չի ուզում գալ, թող ինչ-որ մեկին ուղարկեն ու ինձ հետ, այո, հենց ինձ հետ, ես այսօր Ստեփանակերտ եմ գնում, ինձ հետ գնում եք Ստեփանակերտ և ինքը իր աչքերով է տեսնում, ու ոչ միայն Ստեփանակերտ. Եթե ռիսկ անեն, ոչ մինչև Հադրութ էլ կտանեն, Մարտունի էլ կտանեն։ Նամակել եք, բայց այո, բայց մենք նամակել ունենք ու նաև նյութեր ունենք դրա համապատասխան, որ հետո չասեն, որ չի եղել, ուղղակի եկել են խոսել գնացել։ Ամեն ինչ փաստերով այստեղ կա, իսկ ռեալ փաստերը, եթե կարողանում են, թող ինձ հետ գան, և ես կտանեմ իմ աչքերով ցույց տամ։ Այսինքն ակցիան շարունակել եք այնքան ժամանակ, մինչև ներկայացուցիչը։ Այո, այո, մինչև ներկայացուցիչը դուրս գա ու մեզ լսի։ Եթե իրենք այստեղ են աշխատում, իրենք պարտավոր են դա անել։ Իրենք ձրիակերներ չեն ստեղ, ուղղակի հաճույքի համար չեն ստեղ, պարտավոր են աշխատել։ Եթե ուրիշ, եթե Ադրբեջանում սարքած, ինչ-որ բեմադրած, տերորիստների կողմից բեմադրած ինչ-որ ավերակների հետևից են գնում նկարում, ու երեք արդեն մեր հայկական, մեր հայ զինվորի հուղարկավորության նկարներ են դնում ու գրում, որ դա Գյանջայում զոհեր է, հիմա կտանեմ ես իրեն այդ զոհերի գերեզմանները ցույց տամ, եթե այդպես է։ Թող գան տեսնեն, թող իրենց աչքերով գան, հիմա փոխանցում ենք նյութերը, ու դուրս չգան, դե թող մնան այդտեղ գիշերը, մենք էլ ստեղ կգիշերը։ Շրջափակելու ենք այնպես, ինչպես հիմա մեր երկիրն է։ Այո, եթե տերորիստները, ոչինչ, իրենց բախտը բերել են, մեզ տերորիստներն են շրջափակում, մենք խաղաղ բնակիչներ ենք, մենք իրենց կշրջափակենք, բայց չենք թողը տուն գնան։ Դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, դուրս եկեք, իրենք ենք հասկանում եք, այնքան չգիտեմ ինչ բար գտնում, ոչ մի բար չկա նկարագրելու, մտնում ես, ասինքն ՄԱԿ-ի հետ կոնվենցիաները, այդ իրենց զարգացման, կայուն զարգացման դրույթները կարդում ես, կարծես թե հատուկ իրենք հատուկ այդ ամեն ինչու խախտում են, ասում եմ, ինչ-որ մենակ, ինչ-որ կենդանիներ պես թանում են, անհետացող, որ գնան հետաքրեն, տեսնեն ինչ այլ մետ կենդանում, ինչ է, մարդը արժեք չունի, ուրեմ, որ եմ երկիրի ճանաչված չէ, ես անգամ էստեղ խոսում ենք մենք ճանաչման մասին, բայց մենք էստեղ այդ ապրելու իրավունք ենք, մենք էնտեղ ապրում ենք, մենք խաղաղ բնակիչներ ենք, ես առավոտը հենց իմ տնից 5 մետր այն կողմ պայթունից եմ արթնացել, ու թող գա ես տանեմ այդ ամեն ինչը ցույց տամ, ոչ թե ինչ-որ նկարած ակցիա։ Genocide! Stop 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 genocide! St
Ne kit hep gelasın.